տարի գնահատել։ Ես ձեզ տամ այդ նյութը, այդ առարկան, խնդրու առարկան տանեմ, Սեյրան Օհանյանի նման ճանապարհ անցած մարդու։ Այդպեսի հավատում եք ինքս քիչ դասման այդ ինչ են ասում, կլաչն ի՞նչ է։ Պետությանը որևէ գույք չունեք վերադարձնելու դիմանալու։ Ասում եմ, ինչ կլաչս, տալիս եմ Վահագ Ալեքսանյանին ես այդ, թող տանի իրան շատ կսազի։ Ես ուղղակի ուզում եմ, երբեք չէի ուզի ես անդրադառնամ այդ անձնավորությանը, ուղղակի որպես բժիշկ իրեն խորհուրդ կտամ, թող հետևի իր առողջությանը, ճարպակալվում է ինքը։ Դրա ժամանակ ճապակալվում են բոլոր օրգանները, այդքան նաև ուղղը։ Չի կարելի ազգային ժողովի ամբիոնը օգտագործել նման ցածր կարգի, հասկանում եք, կիսաբաց լուսամուտների վրա։ Չի կարելի այդպիսի բաներ անել։ Շահում ես, ենթադրենք դու ասում ես, ոչ մեկ էլ չի հավատում։ Նախ ես ձեզ մի բան ասեմ, դուք հավատում եք, որ ի՞նչ գումարներ մենք ունենք, որ ես այդպիսի պայուսակներ եմ դնում։ Այսինքն դա այդպիսի պատկերացում ստեղծելու նպատակն է, ինչի համար։